Թույլ տվեք շնորհակալություն հայտնել իմ քայլը խմբակցությանը, Կենտրոնական բանկի խորհրդի անդամի պաշտոնում իմ թեկնածությունն առաջադրելու, ինչպես նաև ֆինանսավորական և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովին թեկնածությունս ազգային ժողովին ներկայացնելու համար։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամի պարտականությունն ինձ համար համարում եմ ինչպես հնարավորություն, այնպես էլ մարտահրավեր։ Հնարավորություն, որովհետև ինձ ընձեռվում է առիթ մասնավոր ֆինանսական կառույցներում, ինչպես նաև Կենտրոնական բանկի կառավարման համակարգում կուտակած մասնագիտական գիտելիքներս ու փորձառությունս ծառայեցնել բանկի կողմից մշակվող քաղաքականության և որոշումների կայացման գործին։ Մարտահրավեր, որովհետև արագ փոփոխվող աշխարհում տնտեսության և ֆինանսական համակարգի առջև ծառացող խնդիրներն իրենց բնույթով տարբեր են։ Դրանք մի կողմից համաշխարհային տնտեսական զարգացումների, մյուս կողմից տարածաշրջանային աշխարհաքաղաքական փոփոխությունների արտացոլումն են մեր տնտեսության վրա։ Հետևաբար քաղաքականության պատասխանատուից պահանջվելու է խնդիրների սթափ գնահատում, ուժերի կենտրոնացում և գերլարում։ Կենտրոնական բանկի կառավարման համակարգում մոտ 15 տարվա իմ ակտիվ ներգրավվածությունը, սկսած ռազմավարության մշակումից մինչև ստորաբաժանումների աշխատանքների կազմակերպում և կոորդինացում, հնարավորություն են տվել ինձ ձևավորելու բանկի կառավարման բարձրագույն մարմնում իմ աշխատանքի տեսլականը։ Փորձեմ հակիրճ անդրադառնալ բանկի երկու հիմնական խնդիրներին։ Գների կանոնության ապահովման մասով կցանկանայի կարևորել հասարակության գնաճային սպասումների խարսխումը գնաճի նպատակային թիրախին։ Սա խնդիր է, որի լուծմանն է միտված Կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականության ողջ գործիքակազմը։ Այսօր գների մակարդակի գրանցվող փոփոխությունները տնտեսվարող սուբյեկտներին և տնային տնտեսություններին հնարավորություն են ընձեռում կանխատեսելի դարձնել հատկապես խնայողությունների, կատարվող ծախսերի և նախատեսվող ներդրումների վերաբերյալ որոշումների կայացումը։ Սա է այն կարևոր ցուցիչը, որ արտացոլում է գնաճային սպասումների խարսխման գործում Կենտրոնական բանկի գրանցած արդյունքը։ Բայց սա մշտական գործընթաց է և առավել կայուն արդյունք գրանցելու և հատկապես շոկային ժամանակահատվածում համարժեք վարքագիծ ապահովելու նպատակով մենք պետք է էապես խորացնենք երկխոսությունը։ Երկխոսությունը ինչպես հանրության, այնպես էլ գործարար շրջանակի ներկայացուցիչների հետ։ Սա այն գրավականն է, որով մենք պետք է էլ ավելի բարձրացնենք վստահությունը դրամավարկային քաղաքականության նկատմամբ և դրանով իսկ ապահովենք առավել ընկալելիություն։ Ուզում եմ շեշտադրել, որ Կենտրոնական բանկի առաքելության կարևորագույն մասն է գների կայունության ապահովման և կանխատեսելի դրամավարկային քաղաքականության միջոցով երկարաժամկետ հատվածում կայուն բարեկեցության աճի համար նախադրյալների ստեղծումը և ֆինանսական կայունությանը միտված մեր առաքելության իրագործումը։ Ֆինանսական համակարգի կայունության մասով հակիրճ անդրադառնամ համակարգի կարգավորման և վերահսկողության որոշ առաջնահերթությունների։ Ֆինանսական համակարգի կարգավորման ուղղությամբ որպես առաջնահերթություն դիտարկում եմ համակարգի դիվերսիֆիկացիայի խնդիրը։ Այսօր Հայաստանի ֆինանսական համակարգի զգալի հատվածը բանկային համակարգն է, մոտ 84%։ Ֆինանսական համակարգի կարգավորման գործիքների կիրառմամբ Կենտրոնական բանկի խորհուրդը պետք է առավելագույն ջանքը ներդնի ֆինանսական համակարգի այլ հատվածների, հատկապես արժեթղթերի շուկայի ապահովագրության համակարգի ընդլայնման և զարգացման նպատակով։ Այստեղ անհրաժեշտ են նաև համակարգային մոտեցումներ, նաև օրենսդրական դաշտի բարեփոխումներ, ուղղված այդ ոլորտում ներդրումների հոսքի աճին։ Վճարաշվարկային համակարգը մեկ այլ ոլորտն է, որի զարգացման և անվտանգ աշխատանքի ապահովումը ժամանակի հրամայական է։ Ազգային վճարային համակարգերի ներդրումը, թվային տեխնոլոգիաների զարգացումը, ֆինանսական համակարգի թվային տրանսֆորմացիան դարձել են գլոբալ ռեֆորմների և միջազգային ինտեգրացիայի կարևորագույն մարտահրավերներ։ Կենտրոնական բանկը պետք է ապահովի և նախաձեռնի ֆինանսական ժամանակակից տեխնոլոգիաների մուտքը մեր համակարգ, ապահովելով անվտանգություն, անխափան աշխատանք և ձգտելով գրավել առաջատար դիրք տարածաշրջանում։ Թվային տեխնոլոգիաների մուտքը բանկային համակարգ կարող է հեղափոխական լինել և տարիների ընթացքում ամբողջովին փոխել ֆինանսական համակարգի տեսքն ու նկարագիրը։ Մենք պետք է լինենք դրան պատրաստ և ստանձնենք առաջատարի, այլ ոչ թե հետապնդողի դեր։ Ես կփորձեմ իմ ներդրումն ունենալ Կենտրոնական բանկի կողմից այնպիսի միջավայրի մշակմանը, ինչը թույլ կտա առավելագույնս մատչելի և հասանելի դարձնել ֆինանսական ծառայությունները հասարակության ավելի լայն շրջանակի համար,
ապահովելով վերջիններից լավագույն լուծումները։ Ֆինանսական համակարգի վերահսկողության ուղղությամբ Կենտրոնական բանկը մշտապես որդեգրել է միջազգային լավագույն փորձի ներդրումը։ Այսօր բանկային վերահսկողության մասով միջազգային ստանդարտների ներդրումն ու իրագործումը այլևս իրականություն է։ Ինչպես գների կայունությանն ուղղված դրամավարկային, այնպես էլ ֆինանսական կայունությանը միտված մակրոպրուդենցիալ քաղաքականությունների արդյունավետ իրականացման առաջնային ու հիմնական գրավականը հետազոտական եւ վերլուծական կարողությունների շարունակական զարգացումն է։ Այս մասով շատ կարևոր է նաեւ ռիսկերի բացահայտման եւ գնահատման մեխանիզմների մշտական կատարելագործումը։ Կենտրոնական բանկի այս կարողությունները մինչ օրս ապահովել են ստրեսակայուն համակարգի առկայությունը, թույլ են տվել կայացնել ժամանակին եւ տեղեկացված որոշումներ, որոնք ապահովում են համակարգի կայունությունը եւ համապատասխան բուֆերների առկայությունը։ Սակայն շոկերն իրար չեն կրկնում։ Դրանք տարբեր բնույթի են։ Հատկապես մեր տարածաշրջանում մեկտեղված ոչ միայն համաշխարհային տնտեսությունից ներթափանցող զարգացումներով, այլ նաև տարածաշրջանային տնտեսական եւ աշխարհաքաղաքական անկայունությամբ պայմանավորված։ Ինչպես գների, այնպես էլ ֆինանսական համակարգի կայունության ապահովման մասով կցանկանայի նշել իրականացվող քաղաքականությունների թափանցիկության եւ ընկալելիության ապահովումը, որպես կարևորագույն առաջնահերթություն։ Ցանկանայի շեշտադրել նաև սպառողների շահերի պաշտպանության եւ ֆինանսական կրթման հիմնախնդիրը։ Այս ոլորտում դեռ անելիքները շատ են եւ ընտրվելու դեպքում իմ անմիջական մասնակցությունն եմ ունենալու իր անձնական ֆինանսները գրագետ եւ արդյունավետ կառավարող, իր շահերը գնահատող, դրանց պաշտպանությանը միտված ինքնուրույն քայլեր իրականացնող անհատի ձևավորմանը միտված քաղաքականությանը։ Այստեղ նույնպես միայն ենթաօրենսդրական եւ այլ իրավական ակտերի ընդունմամբ չպետք է սահմանափակվենք, ընդլայնելով հասարակության հետ մեր երկխոսության շրջանակը եւ գործիքները մենք պետք է մշտապես լինեն քաղաքացու տիրույթում, կիրառելով հաղորդակցման ողջ գործիքակազմը։ Ցանկանայի հակիրճ անդրադառնալ Կենտրոնական բանկի միջազգային համագործակցությանը։ Ֆինանսական համակարգերն այսօր երևի թե համարվում են համաշխարհային տնտեսության առավել ինտեգրված համակարգերը։ Եվ այս հանգամանքը ուղղորդում է Կենտրոնական բանկերին ստեղծելու տարբեր ձևաչափերում համագործակցության զանազան հարթակներ, որոնք թույլ են տալիս քննարկել ֆինանսական քաղաքականության արդի մարտահրավերները, ինչպես նաև ստեղծել մրցակցության յուրօրինակ հարթակ։ Այս համատեքստում ես կցանկանայի առանձնացնել միջազգային կազմակերպությունների եւ ինտեգրացիոն կառույցների հետ համագործակցությունը։ Հատկապես կարևոր եմ համարում ԵԱՏՄ շրջանակներում առաջիկա անելիքները։ Մինչև 2025 թվականը անդամ պետությունների հետ համատեղ պետք է իրականացվի ֆինանսական համակարգի օրենսդրության ներդաշնակեցման ծրագիր։ Մեր գերխնդիրն է այս գործընթացում Հայաստանի ֆինանսական համակարգի շահերը մշակվող փաստաթղթերում ներկայացնել այնպես, որ մի կողմից առավելագույնս ապահովի մեր ֆինանսական կառույցների ներգրավվածությունը ԵԱՏՄ ֆինանսական շուկաներում, մյուս կողմից մեր շուկան ապահովագրվի անհամարժեք մրցակցությունից։ Իմ ընտրվելու պարագայում ջանքերս ուղղորդելու եմ նաև Կենտրոնական բանկի ինստիտուցիոնալ զարգացման շարունակական ապահովմանը։ Ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումն ու կատարելագործումը բանկում կրել է անընդհատ եւ մշտական բնույթ։ Գաղտնիք չէ, որ ցանկացած նորավար տնտեսագետի, ֆինանսական ոլորտի մասնագետի համար Կենտրոնական բանկը համարվում է մասնագիտական ուղու սկզբի կամ շարունակության ամենացանկալի հարթակներից մեկը։ Ուստի մեր ինստիտուցիոնալ զարգացման առանցքը պետք է լինի հենց այդ անհատը, անձ, ով կդառնա բանկի առաքելության, զարգացման, տեսլականի եւ ռազմավարության կրողը, դրա փաստաբանը եւ իրագործողը, անձ, ով համոզված կլինի, որ հենց իրենից է կախված բանկի առաջընթացը եւ դրված խնդիրների իրագործումը։ Այսօր մեր ուսումնահետազոտական կենտրոնը, մեր հարուստ գրադարանը, միջազգային կրթական հարթակներին հասանելիությունը առավել նպաստավոր են դարձրել նման անձանց կայացման հնարավորությունը։ Ներքին հաղորդակցման եւ թիմային մթնոլորտի խորացման արդյունքում պետք է ստանանք նոր որակի թիմ, առավել ճկուն, առավել ինքնավստահ։ Դա մեզ կդարձնի հասարակության համար ընկալելի կառույց, ուր բոլորը կձգտեն տեսնել եւ խարսխել իրենց մասնագիտական ապագան, դրանով իսկ ապահովելով մեր առաքելության արդյունավետ իրականացումը։ Ինստիտուցիոնալ զարգացումը պետք է հնարավորություն ընձեռի մեզ համար սահմանելու նոր նշաձող, դառնալու ֆինանսական համակարգի կարգավորող մարմինների միջազգային հանրության լիիրավ անդամ,
կիսվելու սեփական փորձով, ձեռքբերումներով եւ մեթոդական ու հետազոտական աշխատանքներով։ Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնը պետք է դառնա հենց այն հարթակը, որը կապահովի մեր միջազգային ճանաչելիությունը, ինչպես նաեւ մեր ֆինանսական համակարգի համար անհրաժեշտ մասնագետների կրթումը։ Ամփոփելով կցանկանամ նշել, որ Կենտրոնական բանկի ցանկացած պաշտոնյա պետք է ձգտի բարձրացնել բանկի դերը որպես վստահելի կառույցի ու գործընկերոջ, ինչպես մեր հանրության, այնպես էլ գործընկեր կառույցների շրջանում։ Վստահելի կառույց նշանակում է ապահովել հավատքի բարձր մակարդակ կայացված որոշումների ճշմարտացիության ու արդյունավետության առումով, ձևավորել դրական սպասումներ, վստահված ոլորտի կարգավորման եւ երաշխավորության ուղղությամբ։ Այս համատեքստում իր կարևորագույն տեղն է զբաղեցնում երկխոսությունը։ Երկխոսությունը առաջին հերթին հանրության, ազգային ժողովի, կառավարության, միջազգային գործընկերների հետ։ Երկխոսությունը կայացած է, երբ դու ընկալվում ես, երբ քո քայլերն ու կատարած աշխատանքը գնահատվում եւ առաջացնում են համարժեք վարքագիծ։ Այս նպատակին մենք պետք է ծառայեցնենք հաղորդակցման բոլոր գործիքները եւ համագործակցության բոլոր հարթակները։ Վերջում ցանկանում եմ վստահեցնել, որ ինչպես Կենտրոնական բանկի խորհրդում, այնպես էլ գործադիր մարմնում ներգրաված բանկի առաքելությանն ու իրենց աշխատանքին անմնացորդ նվիրված հմուտ մասնագետների հետ համատեղ թիմային աշխատանքի արդյունքում իմ ներդրումը կունենամ Կենտրոնական բանկի սահմանադրությամբ եւ օրենքով վերապահված հիմնական խնդիրների իրականացման գործում։ Շնորհակալություն։